Բարի երեկո եւ բարի գալուստ երկիրն այսօրի հյուրասրահ տաղավարում այս պայն իմ զրուցակիցն է Մեկ Հայաստան կուսակցության քաղաքորդի անդամ Վլադիմիր Մարտիրոսյանը բարի երեկո եւ շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար Շնորհակալ եմ Անցած Կիրակի բավականին թեժ հատկապես Աբովյան քաղաքում աբովյանցիներն ընտրում էին իրենց քաղաքապետին Ինչպես կորակեք ընտրությունների ընթացքը եւ արդյունքները ինչպիսին էին Կարծում եմ, որ արդյունքները մի կողմից եւ կանխատեսելի էին եւ անկանխատեսելի։ Ինչու՞, որովհետեւ մենք ականատես եղանք մի գործընթացի, որտեղ որ սպասելիքները քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամից կարծես թե ավելի շատ էին, քան նա իրականում կարող էր ցույց տալ եւ իր ընթացիկ աշխատանքները բավարարում էին դրան թե ոչ։ Մյուս կողմից մենք տեսանք, որ Աբովյանի քաղաքացիներն այնուամենայնիվ կատարեցին իրենց ընտրությունը, եւ այդ ընտրության հիմքում ընկած էր նույն գործող քաղաքապետի եւ նրա շրջապատի նաեւ շատ հաշվարկված, ռացիոնալ, ճիշտ գնահատված, մարդկային ռեսուրսի ճիշտ տեղաբաշխմամբ կատարված ընտրության արդյունք։ Եվ սա պետք է փաստել, այս առումով պետք է փաստել այն հանգամանքը, որ ընտրությունը այնուամենայնիվ, բացի նրանից, որ դա ժողովրդավարական գործընթաց է, նաև լուրջ մրցակցություն է, եւ այդ մրցակցության բևեռները պետք է ճիշտ հաշվարկեին եւ ճիշտ կարողանային տեղաբաշխել թե իրենց ռեսուրսները, թե ագիտացիոն հնարքները եւ թե սպասելի բավարարային այն սպասելիքները, որոնք որ իրենցից ունեին աբովյանցիները։ Տվյալ պարագայում մենք տեսանք ճիշտ աշխատանքի, ճիշտ հաշվարկի եւ ռեսուրսի ճիշտ տեղաբաշխման խնդրի։ Իշխող կուսակցության տեխնացուն արդյոք ճիշտ չէր աշխատում, ճիշտ չէր բաշխում այդ ռեսուրսները։ Ես չեմ կարող գնահատական տալ իշխող կուսակցության տվյալ տեխնացուի աշխատանքի առումով, այնուամենայնիվ ընտրությունը կամ ընտրությունները Աբովյանում փաստեցին այն հանգամանքը, որ հաղթանակ տարավ այլ կուսակցության կամ ներկայացուցիչը եւ գործող քաղաքապետը։ Ընտրական գործընթացներից տեղափոխվենք խորհրդարան։ Ինչպես կգնահատեք այսօր խորհրդարանի աշխատանքները։ Խորհրդարանը կարծես թե գտնվում է իր կարևորագույն քաղաքական բովանդակություն արտադրելու գործընթացի մեջ, եւ այդ գործընթացում նա փորձում է արտադրել եւ քաղաքական դաշտ ներմուծել այնպիսի օրակարգ, այնպիսի օրենսդրական նախաձեռնություններ, որոնց կարիքը հանրապետությունում կա։ Կամ եք խնդիր, երկիրը ունի լրջագույն մոդեռնիզացիայի կարիք եւ արագ մոդեռնիզացիայի կարիք, որքանով է այսօր խորհրդարանում ձևավորված ուժերի հարաբերակցությունը, ինչպես նաեւ որակը, արտացոլում այդ մոդեռնիզացիայի պահանջը, դա եւս մեծ հարց է, որը որ պատասխանի կարիք ունի։ Այս ամիսների ընթացքում արդյոք հետևողական եղել եք, կա տենդենս, որ կկարողանան ձեր ասած, այսպես համապատասխանեն պահանջներին, մոդեռնիզացիայի պահանջներին։ Պահանջները ձևակերպված են հասարակության կողմից։ Պահանջները ձևակերպված էին դեռևս այն քաղաքական լուրջ գործընթացների ժամանակ, որի ականատեսը մենք եղանք 1 տարի առաջ։ Ինչ որ չափով պահանջներին փորձում էին բավարարել Բավարարվել են արդյոք այսօր քաղաքացու պահանջները։ Կարծում եմ, որ քաղաքացիները դեռևս գտնվում են իրենց պահանջների բավարարման սպասման ռեժիմի մեջ, այլ ոչ թե բավարարման։ Ակնկալիք կա, որ դրանք կբավարարվեն։ Այդ ակնկալիքը ամբողջությամբ պետք է փարատի այն ուժը, որը որ ստացել է 80%-ից ավել ձայն։ Ըստ ձեզ այդ ուժը կկարողանա դա անել։ Ես կարծում եմ, որ այդ ուժը ունի լուրջ խնդիրներ, եւ այդ խնդիրները նախ եւ առաջ վերաբերում են հետեւյալին. ձևակերպված պահանջմունքների բավարարումը եւ այն պատրաստակամությունը, որը որ այդ ուժը ստանձնեց կատարել, շատ ավելի բարձր են, քան այն իրականությունը եւ ռեալությունը, որոնց մեջ մենք այսօր գտնվում ենք։ Եվ բնականաբար այդ սպասման ռեժիմի մեջ գտնվող հասարակությունը, մեր քաղաքացիները, հայ մարդիկ, փորձում են ինչ որ չափով արդարացնել, նաեւ իշխանությունը փորձում է ինչ որ չափով արդարացնել այդ հույսերի չիրականացումը, գտնելով տարբեր մեղավորներ, գտնելով քաղաքական պրոցեսների եւ քաղաքական գործընթացների մեջ թիրախներ, որոնք կարծես թե փորձում են դժվարություններ հարուցել այս ճանապարհի ընթացքում։ Որոնք էին պատճառները, որ ձեր նշած 80% հավաքած ուժը, ուժի սպասելիքները այլ էին, իրականությունը այլ է, եւ մենք ունենք հիմա ներկավիճակ, երբ մարդիկ սպասման մեջ են։ Պատճառները նկատի ունեք։ Այո։ Պատճառները նրանում էին, որ հասարակությունը ուներ դժգոհությունների մեջ չափաբաժին նախորդ իշխանություններից։
դրանք հիմնականում օբյեկտիվ էին։ Եվ ուներ վստահության մեջ չափաբաժին այս իշխանությունների հանդեպ։ Եվ ուներ մեծ վստահության չափաբաժին այս իշխանությունների նկատմամբ, ոչ թե նոր իրողություն եւ նոր քաղաքական համակարգ ձևավորելու առումով, այլ նախկինը մերժելու եւ նախկինին չկրկնելու։ Արդյոք նոր քաղաքական ուժը կրկնում է նախկինների սխալները այսօր։ Ես կարծում եմ, որ նոր քաղաքական ուժը որդեգրել է այնպիսի քաղաքականություն եւ որդեգրել է այնպիսի քաղաքականություն, որ հին համակարգի այսպես ասկոչված դեֆեկտները եւ խոտանները վերացնելուց հետո նույն քաղաքական համակարգը կսկսի աշխատել նույն ձևով էֆեկտիվ։ Դա այդպես չէ։ Ինչու, որովհետեւ նոր քաղաքական համակարգի եւ այդ նոր քաղաքական համակարգը էֆեկտիվ բովանդակությամբ լցնելու համար մենք ունենք խորը մոդեռնիզացիայի կարիք։ Նախկին քաղաքական համակարգի դեֆեկտները վերացնելով, այդ քաղաքական համակարգը արդյունավետ գործել չի կարող։ Սա է պատճառը, որ վարչապետի կողմից ղեկավարվող քաղաքական ուժը շատ ավելի խորը եւ խորը խնդիրների է բախվելու առաջիկայում, որովհետեւ նախ եւ առաջ քաղաքականության մշակման եւ դրա իրականացման համար պետք է կոնցեպտուալ մոտեցում, այլ ոչ թե իրավիճակային եւ տարերային։ Սպասելիքներն արդարացնելու համար, որոնք են այն տարբերակները, որոնք դուք կառաջարկեք հիշող կուսակցությանը, ներկայախմբակցությանը, պատգամավորներին։ Մենք Հայաստան կուսակցությունը դա պրոֆեսիոնալների, մասնագետների հավաքական է, դա կադրային կուսակցություն է, դա տեխնոկրատական մոտեցումների այսպես ասած միավորում է, հա, որտեղ որ յուրաքանչյուրը մասնագիտական ուրակությունների բարձր էքսպերտային ունակությունների եւ անալիզի շնորհիվ տեսնում է ոլորտային խնդիրները, որոնք որ կան եւ որոնք որ պետք է շտկվեն երկարաժամկետ առումով։ Սա մի տրամաբանություն է, որը որ քաղաքական կուսակցությունների տրամաբանության եւ ներկա քաղաքական կուսակցությունների մոտ ոչ թե պատահապաշտության եւ ոչ թե պոպուլիզմի, այլ ռացիոնալիզմի, տեխնոկրատիզմի դրամաբանություն է հանուն պետության եւ պետականության։ Կարող ենք ավելի հստակ օրինակներով խոսել։ Դեռևս մեկ շաբաթ մի քանի օր առաջ մենք նախաձեռնեցինք իրավական անվտանգության համապարփակ դոկտրինի մշակման աշխատանքները։ Այսպիսի պլանները մեր քաղաքական կուսակցությունում օրակարգային են, որոնց հիմքում ընկած է այնպիսի փաստաթղթերի եւ այնպիսի դեղատոմսերի մշակումը եւ առաջարկումը, որոնք որ իրականում քաղաքական համակարգի զարգացման, նրա մոդեռնիզացիայի համար կդառնա սեղանի փաստաթուղթ, որին որ պետք է հետևել երկարաժամկետ դրամաբանության եւ դոկտրինալ մտածողության։ Սա բացառում է եւ պոպուլիզմի եւ պատահապաշտության եւ հասարակության համար հաճելի, բայց մինչև վերջ չընկալելի քաղաքական այնպիսի գործիքների կիրառումը, որի ականատեսնենք մենք այսօր իշխող ուժի կողմից։ Արտաքին աշխարհի հետ ինչպիսի քաղաքականություն ունի Հայաստանը եւ արդյոք այդ քաղաքականությունը արդարացնում է սպասելիքները։ Արտաքին աշխարհը եւս կարծես թե գտնվում է մեր հասարակության նման սպասման ռեժիմի մեջ։ Դա վերաբերում է եւ Արևմուտքին, դա վերաբերում է եւ Ռուսաստանին։ Մենք պետք է հասկանանք, թե ինչպիսի ակտուալ եւ օրակարգային խնդիրներ ունենք թե Ռուսաստանի, դրանք կան, եւ թե Արևմուտքի հետ մեր հարաբերությունները առավել մոդեռնիզացնելու եւ առավել ճիշտ դրամաբանության մեջ դնելու փոխգործակցության առումով։ Ճիշտ դրամաբանությունը որ ուղղությամբ գնալն է։ Ընտրության առումով։ Այո։ Ճիշտ դրամաբանությունը քո ազգային շահերի ուղղությամբ գնալն է։ Ճիշտ դրամաբանությունը երկու կարևորագույն բևեռների մեջ բալանսավորումն է։ Ճիշտ դրամաբանությունը նաե որ դու ունենաս աշխատանքային եւ օրակարգային ընկալում, թե ինչպիսի քաղաքականություն, ինչպիսի առաջնահերթություններ եւ գերակայություններ ունենք։ Մենք դա այսօր չունենք։ Գերակայությունների անհրաժեշտություն ունենք, չնայած ունենք թերություններ եւ թերընկալում դրանց իրականացման առումով։ Որոնք են այդ թերությունները, կարող ենք մատնանշել։ Իհարկե այդ թերությունները կան, այդ թերությունները նախ եւ առաջ սկսվում են հարաբերությունների գնահատումից, այդ թերությունները նախ եւ առաջ սկսվում են մեր փոխադարձ հարաբերությունների ռացիոնալ եւ կիրառելի ռեսուրսի օգտագործումից, այդ հարաբերությունները այսօր ոչ միայն ճգնաժամ չեմ գնահատի որպես ճգնաժամային,
բայց փոխադարձ ճշգրտման, փոխադարձ առավել բյուրեղացման կարիք ունեն։ Ես կարող եմ վկայաբերել նույն Սանպետերբուրգում տնտեսական համաժողովի օրակարգային խնդիրները, որոնք որ կային, այնուամենայնիվ դա տնտեսական համաժողով էր, եւ շատ կուզենայի իմանալ, թե վարչապետ Փաշինյանը, բացի ներկայացուցչական իր ֆունկցիոնալությունից, ինչպիսի կիրառելի եւ կարծես թե տնտեսական հեղափոխությանը զարկ տալու համար ինչպիսի պայմանավորվածություններ եւ հնարավորություններ ձեռք բերեց։ Ինչդեռ մենք տեսնում ենք, որ թե տնտեսական հեղափոխության, թե արդարադատության հեղափոխության, այսպես ասած, բեկումնային որոշումները, որոնք որ կան, դրանք հաջորդում են մեկը մյուսին եւ պակասում է այդ հետեւողականությունը, թե տնտեսական ներդրումների եւ տնտեսական աճ ցույց տալու համար, եւ թե արդարադատության համակարգի համար ռացիոնալ եւ բալանսավորված այդ ոլորտների զարգացման համար ռացիոնալ եւ բալանսավորված լուծումներ առաջարկելու համար, այլ ոչ թե վիրահատական։ Խոսեցիք արդարադատության համակարգի հետ կապված, դատական համակարգում փոփոխությունների մասին ինչ կարող եք ասել։ Վարչապետի առաջարկած կետերը արդյոք ընդունելի են, թե ոչ, վեթինգը ընդունելի է մեր երկրում, թե ոչ։ Մենք պետք է հասկանանք, թե այդ գործիքակազմը եւ այդ վիրահատական միջոցառումները որքանով կապահովեն նույն մեր դատական համակարգի կենսունակությունը։ Արդյոք այդ վիրահատական միջոցառումները շատ ավելի վնաս չեն հասցնի, քան ավելի բուժման եւ այդ ոլորտների եւ դրանց զարգացման համար լավ հարթակներ կսկսեն ձևավորել։ Սա մեծ կասկածի արժանի է եւ հանրությունը, տարբեր մասնագիտական խմբեր, մասնագիտական հանրույթներ իրենց խորը վերապահումներ ունեն այդ առումով, եւ Մեկ Հայաստան կուսակցությունը նաև այդ վերապահումները եւ վտանգները ունենալով ձեռնարկել է նույն իրավական անվտանգության համապարփակ հայեցակարգի մշակումը, ինչը նորից եմ ասում։ Ինչ է դա իրենից ենթադրում։ Դա ենթադրում է, որ մենք պետք է ունենանք ամբողջական պատկերացում, բացի սահմանադրականությունից եւ այն իրավական դաշտից, որը որ այսօր գոյություն ունի նրա անվտանգության ապահովման համար։ Մենք պետք է հասկանանք, որ սահմանադրական լիազորությունների եւ սահմանադրությամբ նախատեսված իշխանության թևերի տարանջատումը պետք է լինի շատ կարեւորագույն սկզբունք, որպեսզի դա չենթարկվի քաղաքական կոնյուկտուրայի քմահաճույքներին։ Սա հենասյունային սկզբունք է եւ այս երևույթները հենասյունային սկզբունքներ են, որոնք որ պետք է գործեն անընդմեջ եւ անկախ, եւ որևէ քաղաքական ազդեցության չենթարկվեն։ Ամփոփելով մեր զրույցը, դուք օրեր առաջ հանդիպել եք Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի հետ ձեր կուսակցության ներկայացուցիչները։ Եթե մի փոքր մանրամասնենք, ինչ հարցերի շուրջ է ծավալվել քննարկումները եւ որն էր հանդիպման նպատակը։ Նախագահի մոտեցմամբ եւ նախագահի հրավերով Մեկ Հայաստան կուսակցությունը հյուրընկալեց եւ մեր քննարկման խնդիրները նրանք էին, որոնք որ այսօր հանրությանը շատ ավելի հուզում են։ Դրանք վերաբերում են եւ քաղաքական մշակույթին, եւ Հայաստանի զարգացման տեսլականներին, եւ հնարավոր քաղաքական, տնտեսական եւ հասարակական էվոլյուցիայի համար մեր առաջարկներին ունկնդիր եղավ նախագահը, բավականին բովանդակալից զրույց էր։ Բարի, շնորհակալություն եւս մեկ անգամ մեր հրավերը չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, տաղավարում իմ զրուցակիցներ Մեկ Հայաստան կուսակցության քաղաքորդի անդամ Վլադիմիր Մարտիրոսյանը։ Հետևեք Երկիրն այսօրի եթերներին, մնացեք Երկիր Մեդիայի հետ, կհանդիպենք դեռ։